Այն ժամանակ, երբ որ այսօր փողոցում կանգնած մարդկանց 95%-ը հրճվում էին Նիկոլի գալով, Նիկոլի հեղաշրջումով, մենք դիմադրում էինք, հա՞։ Դրա համար մենք պետք է կարողանանք վերջապես դուրս գալ այդ աթոռա կռիվ ոչ մի բան չտվող ուրեմն քաշքշուկներից և անցնել մի փոքր ավելի քաղաքակիրթ քաղաքական բանավեճի։ Առավել նենք զզվելի և եղտոտ գործընթաց դժվար է պատկերացնել։ Ինչքան մեր վիճակը վատանում է, այնքան հումորիստները շատ անում։ Ինչքան էլ ուզում ես դրոշը թափահարի, դրանից ոչ զենքդ կավելանա, ոչ զորքդ կավելանա, ոչ ուրեմն դիվանագիտական կշիռդ։